Բարի լույս զինվորների եւ զինվորականների համար։ Եթե դու զինվոր ես կամ զինվորական ես, բա կամ շարքային, լինելով քրիստոնյա, կարևոր է իմանալ Աստվածաշնչի վերաբերմունքը զինվորական գործին եւ ծառայությանը։ Իհարկե վերնագիրը այս կարճ ուսուցման զրույցի կարելի է ասել բարի լույս զինվորների եւ զինվորականների համար միանգամից մարտ եկուզի հասկանա թե ինչ է բարի լուրը եւ ինչպես այս բարի լուրը կարող է իրեն օգտակար լինել եւ փոխակերպել իր կյանքը բայց մինչեւ բարի լուրին անցնելը ուզում եմ մի փոքր անդրադառնալ զինվորականության եւ ռազմական գործին, որը ներկայացնում է աստվածաշնչյում կարծում եմ յուրաքանչյուր զինվորի եւ զինվորականի հետաքրքրիր գլնի իմանալ իսկ աստվածաշունչի ինչպես է վերաբերվում այս գործին այս այս գործին այս մասնագիտությանը եւ ուզում եմ ասել որ շատ լայնածավալ անդրադարձ կա աստվածաշենություն զինվորականությանը հատկապես հին կտակարանում ճակատամարտեր են նկարագրված ռազմական մեծ հմտություններ քիչ թվանակով մեծ զորքին ճաղջախելու օրինակներ հոգևոր բաղադրիչ այս ամենի մեջ հատկապես Հիսուսի գլխավորությամբ ճակատամարտը երբ Մովսեսը աղոթում եր, եր, էր եւ երբ որ зерքերը բարձրացնում էր վեր նրանք հախտում էին երբ որ հոգնում էր зерքերը իջացնում էր սկսում էին բարձվել եւ Ահարոնը եւ Ովրը նրան օգնում էին зерքերը պահեցին բարձր հետո կարեր դրեցին зерքերիտակ որ չիչնի այս ա, ամենը խորհրդանշում է նաեւ աստծո աստուն ուղված աղոթը աստծոoverlineհաճությունը իր ժողովրդի հանդեպ եւ հաղթանակը որպես աստծոoverlineհաճության դրսեւորում։ Նաեւ Դավթի ժամանակներում Դավթի ժամանակներում իսرائیլի ազգը կանոնավոր բանակ ունեցավ, սկսեց Սավուղից եւ Դավիթը վերջնական տեսքի գերեց կանոնավոր բանակը շատ սխրանքներ կան գրված հին գտակարանում, բայց կարծում եմ մեզ քրիստոնյաներից ավելի շատ կհետաքրքրի նոր գտակարանի անդրադարձը եւ հատկապես Տեր Հիսուսի վերաբերմունքը զինվորաներին եւ ուզում եմ ընթերցել Աստվածաշնչից Մատթեոսի ավետարանից մի հատված, Մատթեոսի ավետարան 8-րդ գլուխ 5-ից 13 խոսքերը Երբ մի զինվորական է մոտենում Տեր Հիսուսին Ընթերցենք Մատթեոսի Ավետարան 8-րդ գլխի 5-ից 13 խոսքերը։ Երբ Հիսուսը Կապառնայում մտավ, նրան մոտեցավ մի հալուրապետ, որ աղաչում էր նրան եւ ասում. Տեր, ծառաս անթամալուից པարկած է տանը եւ սարսափելի տառապում է։ Հիսուսը նրան ասաց. Ես կգամ եւ կբժշկեմ նրան։ Հալուրապետը պատասխանեց եւ ասաց. Տեր, ես արժանի չեմ, որ իմ հարկիտակ մտնես, միայն խոսքով ասա եւ ծառաս կբժշկվի, որովհետեւ ես էլ իշխանության տակ գտնվող մարդ եմ, ձերքիստակ զինվորներ ունեմ։ Սրան ասում եմ գնա եւ գնում է, մյուսին եկ եւ գալիս է։ Ծառայիս էլ թե այս բան նարա եւ անում է։ Երբ Հիսուսը լսեց, զարմացավ եւ իրեն հետեւողներին ասաց. Ճշմարիտ եմ ասում ձեզ, նույնիսկ Իսրայելում այսպիսի հավատք չգտա։ Ասում եմ, եմ ձեզ, որ արևելքից ու արևմուտքից շատերը կգան եւ Աբրահամի, Իսահակի ու Հակոբի հետ կնստեն երկնքի արքայության մեջ, իսկ արքայության worth-իները կգծվեն դուրս Արտաքին խավարը։ Արտաքին խավարը այնտեղ կլինի լաց ու ատամների կրճտոց, եւ Հիսուսը հայួរապետին ասաց. գնա, եւ ինչպես որ հավատացիր, այդպես էլ ཐողլինի քեզ, եւ այդ պահին նրա ցառան բժշկվեց։ Ահա Այս հրաշալի հատվածը Տեր Հիսուսի եւ զինվորականի մասին երկ զինվորականի միջև երկխոսության այս հատվածը մեզ մի քանի դասեր է փոխանցում։ Առաջին դասը, որը այստեղ տեսնում ենք, Տեր Հիսուսը ճանդիմանեց զինվորականին հարօպետին իր մասնագիտության համար չասեց։ Դու՞ ինչes կարող հավատ կունենալ, եթե զինվորական ես

իշխանության տագլինող մարդեր ինքը իշխանության տակեր եւ ինքնուներ իշխանության տակ, ինք տակ, ինք տակ զինվորներ սա յուրական ճուր զինվորական հասկանում է սա թե ինչ է իշխանությունը ինչ է իշխանության տակ լինելը եւ իշխանության տակ մարտիկ ունենալը եւ շատ ավելի լավ է պատկերացնում հոգեւոր իշխանության գործելու կերպը Եվ իշխանության տակ լինող մարդիկ հասկանում են, սա եւ զինվորականը շատ լավ հասկանում է, ասում է, ես գիտեմ դու ով ես, ես, ես հավատում եմ քեզ եւ գիտեմ, որ պարտադիր չի, որ դու айցելես ինչ որ մեկին, որ բժշկ ես, այլ կո մի խոսքը, քանի որ դու իշխանություն ունեցող մարդ ես, կո մի խոսքը բավարար է, որ ինձ цаռան բժշկվի, որտեւ իր բժշկությունը հոգեվոր իշխանության գործադրման հետ է ունենալու։ Այս հա, ինվորականը եւ կարծում եմ յուրականチュուր ինվոր ու ինվորական լավագույնըս ապակերացում ունի իշխանության տակ գինելու եւ իշխանություն ունենալու վերաբերյալ եւ սա ոգնում է նաեւ հոգեոր կյանքում։ Երորդը դեր Հիսուսը ասաց, որ այս օտարազգի, ես պիտի շեշտեմ, այստեղ որ օտարազգի ինվորականը ուներ հավատք եւ այդ հավատքը այնպիսի հավատք էր որ անգամ իսرائیլի կրոնավոր մարդիկ չունեին իսرائیլի մեջ այսպիսի հավատք չտեսա հնարավոր է լինել զինվորական եւ լինել հավատացյալ հնարավոր է լինել զինվորական եւ այնպիսի հավատք ունենալ որը ֆրկության հավատքն է եւ Տեր Հիսուսը ասեց այո աշխարհի տարբեր ծայրերից հավատք հավատք ունեցող մարդիկ կգան ինչպես այս զինվորականը Երկնքի արքայության մեջ կնստեն Աբราհամի, Իսահակի եւ Հակոբի կողքին։ Բայց այն մարդիկ, ովքեր իրենց հոգևոր են պատկերացնում, բայց այս հավatքը չունեն, նրանք դուրս կգծվեն դրսի խավարը։ Ահա այսպիսի ա, պատվի եւ հարգանքի եւ կարելի ասել քաջալերանքի մոտեցում Տեր Հիսուսի կողմից այս զինվորականին։ Մատթեոսի ավետարան 24 27-րդ գլուխ, Մատթեոսի ավետարան 27-րդ գլուխ 54-րդ խոսքում տեսնում ենք մեկ այլ զինվորականի մեկ այլ հարուհապետի։ Մատթեոս 27 54։ Տեր Հիսուսի խաչելության ժամանակ այս հարուհապետը առաջնորդում էր զինվորների գործողությունները։ Եվ տեսավ Քրիստոսի խաչելության իրադարձությունները, ্সেփական աչկերով տեսավ ականատես է եղավ այն զորավոր իրադարձությունների, որոնք զուգահեռ ընթանում են Քրիստոսի խաչելությունը։ Տեսավ երկրաշարժը, տեսավ պատահածը եւ խիստ վախեցավ գրվածը Մատթեոս 27:54-ում։ Եվ ոչ միայն ինքը հայրապետը գրված է, իսկ հայրապետը եւ նրանք, որ նրա հետ հսկում էին Հիսուսին, երբ տեսան երկրաշարժ եւ պատահածներս աստիկ Վախեացյան եւ ասացին իսկապես, որ սա Աստծո ворթին էր։ Տեսնում ենք, որ հավատացին Աստծո ворթուն եւ զինվորները ու իրենց գեկավարը այս հարուապետը հավատացին, որ Քրիստոսը Աստծո որդին է։ Իրականում Տեր Հիսուս աղոթում էր նրանց ամար խաչելության ժամանակ։ Ղուկաս 23:34-ում ասագրված, ասում է՝ «Հայր ների նրանց, որովհետև չգիտեն ինչ են անում»։ Եվ ներում էր խնդրում, քանի որ այդ խաչելության ընթացքին մասնակից էին այս զինվորականները տերը չեր ճարանում, տերը չեր ասում արդար պատիժը ստանան այս մարդիկ, այլ իրենց սխալների ընց գործած մեղքերի համար։ Տեր Հիսուս այնքան մեծ կարեկցանք ուներ, այնքան մեծ սեր ուներ այս զինվորների ու զինվորականների հանդեպ, որ աղոթում էր, որ հայրը ների իրենց մեղքերը, որովհետև շատ մեղքեր գործում էին հատկապես Քրիստոսի խաչելության ժամանակ այդ մեծ հանցանքը գործում էին չհասկանալով եւ Տերը թե կուզ իրենեն խաչյում, բայց այս մեծ ները նրան ստիպում էր որ ասեր հայր ներիր նրանց, քանի որ չգիտեն ինչ են անում։ եւս մեկ հետաքրքիր հատված նոր գտակարանից գիտենք որ Տեր Հիսուսը ապաշխարության ավետարան էր քարոզում եւ նրանից առաջ իր ճանապարը պատրաստող Հովանես մկրտիչներ նա նույնպես ապաշխարության ավետարան էր քարոզում եւ ասում էր՝ պիտի ապաշխարեմ, որպիսի ներում ստանաք։ Եվ երբ որ մարդիկ լսեցին, տարբեր խավերից մարդիկ մոտենում էին, ասում էին՝ բայց մենք ինչ անենք։ Ինչպե՞ս պիտի փոխվի մեր կյանքը։ Եվ ահա տեսնում ենք Ղուկաս Ղուկասի ավետարան երրորդ գլխում զինվորականներն են մոտենում նրան ու ընթերցենք այս հատվածը Ղուկաս 3-ի 14-ում գրված է որ զինվորներն էին նրան հարցնում ապա մենք ինչ անենք եւ շատ հետա քրկիր է Հովանես մկրտչի պատասխանը չի ասեց թողեք ձեր զինվորականությունը գնացեք մի հատ մեղմ, խաղաղ, ցորս քթեք, որ պիսի կարողanak աստվածապաշտ կյանքով ապրել։ Չասեց այսպիսի բան։ Լսենք նրա պատասխանը։ Նրանց էլ ասաց. ոչ մեկի մի հարստահարեք, ոչ էլ զրպարտություն արեք, ձեր warts-ով բավարարվեք, ձեր աշխատավարձով բավարարվեք, կաշառքով եւ անիրավությունով գումար մի շորթեք մյուսներից։ Խարդախ, կերពով գումար մի վաստակեք ոչ մեկին զրպարտություն մի արեք եւ ունեցվածք մի խղเลկ նրանից որովհետեւ դուք զինվորական եք եւ ուժ ունեք այլ ձեր աշխատաբարծով բավարարվեք ահա տեսնում ենք որ աստվածաշնչի մտեցումը զինվորականությունը եւ նոր կտակարանի մտեցումը զինվորականությունը բավականին հարգանքի արժանի այսպիսի մտեցում է եւ պատվի արժանացնող մտեցում Ոուս մի համ փոփել։ Մինչև եւս 100-ը պետք է անդրադառնանք, մինչ այս պահը ասածները ամփոփենք։ Հնարավոր է լինել զինվորական, զինվոր եւ միեւ նույն ժամանակ Քրիստոսի ճշմարիտ հետեւորդ։ Այո, հնարավոր է։ եւ զինվորականությունը այս չար աշխարհում մեղքի վատ հետևանքներով լեցուն աշխարում կարևոր մասնագիտություն է երկիրը ժողովուրդը պաշտպանելու համար եւ մեծ հարգանքի արժանի կարևոր մասնագիտություն։ Հիմա մտնենամ ավարտին իմ այս կարճ խոսքի եւ ընթերցեմ Գորց Կարակելոց 10-րդ գլխից մի հատված, որտեղ մեկ այլ զինվորականի ենք տեսնում նախնդիցեմ առաջին 5 խոսքերը գործ քարակելོས་ 10-րդ գլխի Կեսարիայում Կորնելիոս Անունով մի մարդ կար իտալական կոչվող գնդի հարուապետ նա բարեպաշտ ու աստվածավախ լինելով իր ամբողջ ընտանիքի հետ ժողովրդին շատ ողորմություններ էր անում եւ ամեն ժամ աղոթում էր աստծուն Տեսնում ենք որ Գունդի անունն էլ կա, իտալական կոչվող գունդներ, գունդի հարյուրապետներ, եւ միևնույն ժամանակ լինելով այլ ազգի ոչերյա, նաoverline պաշտեր Աստվածավախ, ոչ, ոչ միայն ինքը, այլ իր ամբողջ ընտանիքը եւ ժողովրդին ողորմություններ էր անում եւ ամեն ժամանակ աղոթում էր Աստծուն։ Իմ աղոթքնա որ մեր երկրի բոլոր զինվորականները լինեն Կորնելիոսի պես ուժեր, որովհետև հրամանատար էր եւ մի եւ նույն ժամանակ Աստվածավաղ եւ ընտանիքով հանդերձ Աստվածավաղ եւ շատ ողորմություն սիրող, ողորմություն անել սիրող, աղոթող, պաշտող, ենք, խոսկից, է սիրող եւ աստուն աղոթող։ ճշմարիտ աստուն pastող Աստվածավաղ։ Շարունակենք երրորդ խոսքից։ Որվա 9-որ ժամի մոտ նա տեսիլքի մեջ հերթական աղօթքի մեջ տեսիլք տեսավ տեսիլքի մեջ հայտնապես տեսավ Աստուհի հրեշտակին, որը մտնելով իր մոտ ասաց. Կորնելիոս, իսկ նա հրաշ, հրեշտակին նայելով զարհուրեց եւ ասաց. Ինչ է Տեր։ Նա նրան ասաց. Քո աղօթքներն ու քո ողորմությունն Աստուծո առաջ բարձրացանքո մասին հիշեցնելու համար, հիմա մարդ ուղարկիր հոբե կանչիր ոմն Սիմոնի, որ Պետրոս է կոչվում։ Եվ շարունակությունը շատ հետաքրքիր է Պետրոսը, Պետրոս Արաքյալի մասին է խոսքը։ Կարծես սխալ պատկերացում ունենալով ոչ մենզինորականների այլև ոչ հрья հետանոսություն, հետանոսությունից այսպես հետանոս լինող մարդկանց ամդեպ, որտեղ Կորնելիոսը հավատացալ էր, բայց հрья չէր Իսկ Պետրոսի պատկերացման մեջ Քրիստոսի հետևորդ կարող էր լինել միայն Հրյամարթը։ Եվ հեթանոս 1-ը կանչում է իր հետևից այնել իտալական գնդի հրամանատարը կանչում է որպիսի գա եւ խոսք խոսի։ Որովհետեւ Աստված է այդպես ասել։ Եվ Աստված դաս ընդ타ծե անցկացնում Պետրոսի հետ նախապատրաստելով նախապատրաստելով այս ծառայությանը եւ եթե ձեզ հետաքրքիր է կարդացեք 5-րդ գլխից մինչեւ ներեցություն գործ կառակելོས་ 10-րդ գլխից 10-րդ գլխի 5-րդ խոսքից մինչեւ 34 խոսքը իզգես 34-ից 43-ը կընթերցեմ որ արդեն Պետրոսը Կորնելիոսի տանն է Երաշունչորսերորդ խոսքը Պետրոսը ծածեց Բերանն ու ասաց. Իրապես հասկանում եմ, որ Աստված աչառ չէ, այսինքն անաչառ է։ Այլ բոլոր ազգերի մեջ, ով երկյուղում է նրանից ու արդարություն գործում, ընդունելի է նրան։ Նայր խոսքն ուղարկեց Իսրայելի ворթիներին, քարոզելով Հիսուս Քրիստոսի միջոցով խաղաղությունը, նա է բոլորի Տերը։ Դուք ինքներդ գիտեք այն եղելությունը, որ պատահեց ամբողջ Հրեաստանում, այն սկսվեց Գալիլեայից Հովանեսի քարոզած մկրտությունից հետո։ Գիտեք Հիսուսին, որ Նազարեթից էր, թե ինչպես Աստված նրան օծեց Սուրբ Հոգով ու զորությամբ, որ շրջում էր բարի գործելով ու Սատանայից բռնված բոլորին բժշկելով, որովհետև Աստված նրա հետ էր։ Եվ մենք վկայենք այն ամենին, ինչ նա արեց Հերյաների երկրում, Երուսաղեմում, որին սփանեցին փայտից կախելով նրան աստված 3-որդ օրը հարություն տվեց ու հայտնվեց ոչ թե ամբողջ ժող ժողովրդին, այլ մեզ աստծու սահմանվածներից որ նրա հետ կերանք ու խմեցինք մեռելներից նրա հարություն առնելուց հետո։ Դամես պատվիրեց քարոզել ժողովրդին ու վկայություն տալ, որ ինքն է աստծու սահմանված դատավորը մեռածների ու կենթանիների բոլոր մարգարները նրա մասին են վկայում, որ բոլոր նրան հավատացողները նրան անունով մեղքերի թողություն կստանան։ Ահա ուզում են պատկերացնենք այս իրավիճակը Պետրոսը հասարակ հрья, որ ամբողջ Հռեաստանը եւ հрья ժողովուրդը հռոմեացիների տիրապետության տակ էին, եկել է հռոմեական զինվորականի տուն, հալուրապետի տուն եւ խոսում է Տեր Հիսուսի մասին խոսում է որ Տեր Հիսուսն էր խոստացված Փրկիչը որ նա աստուծեր եկել որովհետեւ ամեն նրան հավատացողը փրկություն ունենա եւ զինորականը եւ նրա ընտանիքը եւ նաեւ հյուրերը որ հրավիրել էր լսում էին Պետրոսին եւ Պետրոսը քարոզում էր Հիսուսի մասին քարոզում էր որ Հիսուսը խաչպել է մեր մեղքերի համար բայց երրորդ օր հարություն է առել եւ ասում է ես վկայեմ ես նրա հետ հարություն առնելուց հետո կերել եմ հաց են կերել միասին մենք իրար հետ խոսել ենք նա իրապես հարություն է առել եւ այս մեղքերի համար Քրիստոսի զոհի հանդեպ հավատքը մենք յուրաքանչյուրս որպես քրիստոնյա այս հավատքը պիտի ունենանք մեր սրտում Իմ ցորած մեղքերի համար Հիսուսը վճարել է խաչի վրա։ Ես պիտի պատժվեի իմ փոխարեն, նա իմ մեղքերը վերցրեց իր վրա։ Վճարեց, որ ես, երբ հավատամ նրան, քանի որ նա է դատավորը, երբ հավատամ նրան, կանգնեմ դատաստանի առջե։ Տերอาսի դու ինքդ հավատացիր։ Ես կող մեղքերը ներելը։ Աստվածաշունչն ասում է, որ միայն խաչի զոհին հավատալը բավարար չէ։ Պետք է նաև հավատալ, որ նա հարություն է առել եւ կենթանի Աստված է։ Մենք չենք աղոթում խաչի վրա մահացած Հիսուսին, մենք աղոթում ենք երրորդ օրը հարություն առած Հիսուսին, որ կենթանի է մեր կողքին է նա տեսնում է մեր ապրած կյանքը նույն Պետրոս Առաքյալը իր ուղերձներից մեկի մեջ իր թղթի մեջ գրել է Աստվածաշնչում որ Քրիստոսը ի, մեր մեղքերը իր վրա վերցրեց խաչափայտին բարձրացրեց որովհետև մենք մեղքերից հեռանալով արդարության համար ապրենք եթե մենք հավատում ենք Աստծուն ինչպես Կորնելիոսը հավատաց Ինչպես այն յուսհայլը բետը հավատաց, ինչպես հավատացին աշակերտները, եթե մենք հավատում ենք Աստծուն, ապա պետք է պետք է այդ հավատքը դրսևորվի ապաշխարության մեջ։ Շնորհակալ ենք, որ մեր ողքերը ներելés։ Մեծ գինես վճարել մեր ողքերը ներելու համար։ Հիմա տեր, ոզում եմ այլևս մեղք չգործել ուզում եմ արդարության համար ապրել, որովհետեւ եթե ելի մեղք գործեմ, նշանակում է ես չեմ գնահատում այն ինչ որ դու արել ես, որովհետեւ մեղքի պատճառով դու խաչի տարապանքով անցար։ Եվ ես կատարյալ չեմ, ես ելի մեղք կգործեմ, գիտեմ, բայց ես ամբողջ սրտով ուզում եմ չգործեմ եւ օգնի ինձ դեր։ Ահա այն աղոթքը, որ ուզում եմ տերելսել։ Ես շատ հույս ունեմ ու հավատում եմ որ որպես զինվոր ու զինվորական մենք այդ իշխանության տակ լինելով կհասկանանք որ հոգևոր կյանքում նույնպես կա իշխանություն եւ ինչպես զինվորականը շատ լավ գիտի ի՞նչ է նշանակում զինվորական տրիբունալ որ ամեն սխալի համար մարդը պատասխան է տալու այդպես կա Աստծո դրիբունալը եւ Տեր Հիսուսը եւ հայրը երկնքում այնքան է սիրում մեզ որ մեր սխալների համար իր որդուն է պատիժ պատժել մեր սխալները իր որդու վրա է դրել որպեսի մենք երբ որ կանգնենք դատաստանի դերը տեսնի մեր իրական հավատքը որ ոչ միայն հավատացինք նրա ցիրուն որ սիրում է մեզ եւ իր ցորթուն է զոհել մեզ համար այլ հավատացինք նաեւ որ նա մեզ ուժ է տալիս իր հոգով որ մենք հավատալուց հետո այլևս մեղքի կանքով չապրենք այլ փնտրենք նրա կամքը որ գրված է Աստվածաշնչում Եվ ձգտենք ապրել այդ կյանքով, եւ դա հնարավոր է։ Եվ դա հենց Քրիստոսի ասած հավատքն է։ Ուզում եմ քեզ ասել, որ պատահական չի, որ դու լսում ես այս խոսքերը։ Աստված սիրում է քեզ։ Աստված ակնկալում է քեզնից հավատք, ապաշխարություն եւ փոխված կյանք կuzում եմ ավարտել հենց ապաշխարության աղօթքով եթե եթե կուզես եթե սրտանց հավատում ես Տեր Հիսուսին աղօթիր ինձ այդ միասին այս աղօթքով Տեր Հիսուս ես գիտեմ որ ես մեղավոր մարդ եմ եւ իմ մեղքերի համար միոր կանգնելու եմ դատաստանի արչիվ կո դատաստանի արչիվ եւ հաշիվ եմ տալու Եվ ես հավատում եմ, որ դու խաչի վրա իմ մերկելը վերցրեցիր քո վրա։ Իմ պատիժը դու կրեցիր, որபிսի ես դատաստանի օրը։ Աർธารացվեմ։ Եվ արธารացելու միակ իմքը իմ հավատքն է։ Ես հավատում եմ քեզ։ Ես հավատում եմ խաչի վրա քո զոհին։ Ես հավատում եմ երրորդ օրը քո հարութիանը, հավատում եմ, որ դու իրական ոգենթանի Տեր ես եւ լսում ես հիմա իմ աղոթքը։ Եվ խնդրում եմ, որ դառնաս իմ կյանքի Տերը ու իմ Փրկիչը, որ ես քո ասածով ապրեմ։ Ես ուզում եմ քո աշակերտը դառնալ։ Զորացրու ինձ քո հոգով եւ առաջնորդիր ինձ իմ կյանքի ամեն օրվա մեջ որ ճանաչեմ քո կամքը եւ հնազանդվեմ քո կամքին։ Աղոту մխնդրում եմ Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։ Տեր օրնի զորածնի ձեզ եւ հույս ունեմ, որ երկնքում շատերս ուրախանալու ենք, որովհետեւ կայացրեցինք մեր կյանքի ամենակարևոր որոշումը։ Քրիստոսին ընդունեցինք որպես մեր կյանքի Տեր ու Փրկիչ, Տերոռնի ու զորացնի։ Ես աղոթելու եմ ձեզ համար։